ուրես գնում։ Տոմսերը առնելու։ Մամ, մենք գնում ենք Ռոզի։ Միևնույնն է, դու չես աշխատելու, անելու բան չունես։ Այդպես ավելի լավ կլինի։ Իչի ներքև հետը խոսա, թե չէ հետը կարողը շատ ուշ լինի։ Դու երբես վերջին անգամ մամայիդ տեսել։ Վիճակը ծանրա, փորձում ենք կայանք պահել։ Իսկ ինչ կարելի անել, որ այդ ամեն ինչը շուտ անցնի, ինչ կարող եմ ես անել։ Արսենն եմ, երևի լսած կլինեք։ Իրանից եք։ Այն ամենը ինչ կապված է Իրանի հետ, մեր տանը ուղղակի արգելված է խոսել։ Արծրունը ուզում է լավ բան անի, բայց նա դա անում է առանց իր հոր թույլ տվության։ Մի առաջնորդվեք Արծրունի ցանկություններով, ասեցի, որ հետո խղճիս առաջ մաքուր լինի։ Այդ ընտանիքի կոնտակտները կան։ Եթե տեղյակ ես, եթե Իրանում ա, ինձ թվում ա, ավելի շուտ կգտնենք։ Այդ երեխեն ուր ա հիմա, դու տեղեկություն ունես, չէ՞։